թանգարանային մի քանի օրվա հանդիպումների շարանը, բաղի մեծ մասի վերջովին թանգարանային միջերն է եւ այս օրը նշանակում է հանրային բացման միշտ կարևոր ժամանակը։ Դա Հակոբ Հակոբյանի օրենքների երկրորդ ժամանակի բացումն է։ Այդ կապակցությամբ այսօր դուք հնարավորություն ունեք բացառել։ Այս ժամանակը դեզանի դարձ ոչ ոք չի տեսնենք Ես մտածում եմ, որ այս բոլորը դարձյալ է որոշում։
Armeni garibim hakkında yazıyorum gerçekten. Bir yazı dostu istedik ki bak. Ayak çıktı, çizgiyle de izboyu bir uçuya bile alacağım. Bak ay sonra ayak verirse sen cana çıldım. Harıstan sayısı veriyorsun. Ay şu an sıkan normal kaçak sağlıklı. Normal kaçak sağlıklı. Հակոբ Հակոբյանի ցուցադրությունը կրում է Հակոբ Հակոբյան ողևէ գույների երկխորագիրը եւ ներառում է աշխատանքներ նկարչի ստեղծագործական կյանքի բոլոր շրջաններում ներառյալ վերջին տարիների աշխատանքներ որոնք ֆիզիկական են դարձնում վարպետի ստեղծագործական ուղեկը ոճական առանձնահատկությունները եւ նրա բարոժանը արտեստի արտահայտական հզորությունը նորարարությունը ցուցադրում է 28 գերանկարներ եւ ոսկու վերահաստատում է որ հակոբյանական նկարչավորում նոր խոսք է արտահայտում շնորհակալ եմ բոլորիս այս նշանակալի ծրագրության համար եւ իսկապես շնորհակալություն հայտնում պարոն Հակոբյանին իր արվեստի եւ մարդկային ժառանգության համար շնորհակալություն եմ հայտնում նաեւ արվեստագետ պարոն Շահեր Խաչատրյանին ցուցահանդեսին արժացնելու եւ կատարելու տեքստը պատրաստելու համար ու ես իրոք հացունակ հոսքը շտարդանց։ Հանգանգիտ բարիդանց, այսկր մեզ համար մեզ ուղախություն է, որ իր 50-ամյակին մոտեցնով մեզ հրաշկարը ամստագետը նույն ուժով, նույն հոգևորությամբ շարունակում է աշխատել։ 40 մարեկանդր և մազարենրան 67 ուսին դեր Հայաստան չուներ կանտված պատկերասնայի աշխատումներս հանգարցնացանք 10 նկար նվեր և մեր արվեստի բոլոր ներկայացուցիչները եկան
եւ ասելին որ սա ամենաբացարի գործերն է որ եկել է Հայաստան եւ պատկերացրեք 10 նկարներից գրեթե մեծ մասը միջամբես սուսադրվեց պատկերասրահի պատիժներով այդ արվեստը եղել ամենաբարձ սպիրտունների սպիրկում ամրող անող սերունդի հոգեկան արտահայտություն եւ մենք ես ուրիշ ինչպես եւ արվեստաբան Գիթյանը անընդհատ մտածում ենք որ եթե այս սիտախոր բանկանի ինչպես պիտի հիմա սիրենք նահատենք պահպանենք իր ուժը արվեստագետի եւ մեզ համար այնքան համակնքարելան որապրելով հայկականում 5 տարի ամեն շաբաթ կիրակի գալիս է Երևան եւ այն ճանապարհին տեսած հայկական բնության տեսարանները այնպիսի դպավորություն թողեցին որ նա բացահայտեց Հայաստանը նորովի տեսնելով հակոբյանական աշխարհը եւ պետք է ասեմ որ այդ բնանկարների այդ գործերի ցուցահանդեսները կազմակերպեցին խորհրդային երկրի բոլոր հանրապետությունների հանրակալարտերում եւ Մոսկվայում նրա ընդունեցին որպես եւ Պատմության անդամ Գեորգեստի եւ ստացավ խորհրդային միության ժողովրդական նկարչի կոչում եւ գերամենաբարձր գնահատական։ Ես չգիտեմ կարողանամ ներկայացնել, բայց որպես իր ծնեմ բարեկամ ու քայլը ունգերը ողջունում եմ, շնորհավորում եմ այս ստեսարանին եւ ամենակարևորը աղթում եմ առողջություն, որ նույն կողմով շարունակի իր ստեզարանությունը։ Շնորհակալություն։